Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանին։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան։ Այսօր ուզում եմ, որպեսզի միասին վերլուծենք ռուս-ուկրաինական պատերազմը, Թուրքիայի դիրքորոշումը, այ ինչպես է իրեն պահում Թուրքիան այս պատերազմական իրադրությունում։ Շատ դասական գասեի, դասական թուրքական, քանի որ ինքը ՆԱՏՕ-ի անդամ է, արևմտյան բլոկի մաս է կազմում, ինքը իհարկե իր դիրքորոշումը վաղուց ցույց տվեց, որ ինքը Ուկրաինայի կողմից է և չի ընդունում Ռուսաստանի այդ կատարածները և այնան պահանջները և Ուկրաինային օգնեցել, գիտեք դա, բայրակտարներով և ուրիշ զենքոզինամթերքով, սակայն մյուս կողմից Թուրքիան չմասնակցեց պատժամիջոցներին Ռուսաստանի դեմ։ Իհարկե, ինչպես ասացի, դա տիպիկ թուրքական մոդեցում է, խաղալ երկու լարի վրա, սա իմի չայլոց այն ակտիվ բանը, չեզոքությունն է, որից մենք կարող ենք սովորել։ Իմի չայլոց այդ բաների արումով, դիվանագիտական, քաղաքական բաներով, Թուրքիայի հետ շատ սովորելու բան ունենք մենք, շպախտաբար մենք ընդհանրապես ոչ մի բանից չենք սովորում։ Եվ քանի որ պատժամիջոցներին մասնակցելը իրեն վնաս կպատճառեր, միգուցե նաև դա համաձայնեցված է արևմուտքի մյուս երկրների հետ, շատ հավանական է, որ համաձայնեցված է, որովհետև այստեղ ինքը Ռուսաստանի հետ շատ սերտ կապեր ունի, և գուցե նաև իրեն օգտագործում են որպես մի կամուրջ, վերջի կամուրջ, գիտեք, չէ, պատերազմի մեջ սենց է, բոլոր կամուրջները պիտի այրես, սակայն մեկը պիտի բաց թողնես, որ այդ մեկը կարող է դու օգտագործես։ Արևմուտքի այն կամուրջն է Թուրքիան մեծ հավանականությամբ, այդ պատճառով էլ շատ ձայն չի գալիս արևմուտքից, եթե Թուրքիան մեկ-մեկ շեղվում է արևմուտքի այդ քաղաքականությունից, հատկապես Ռուսաստանի հետ կապված, և չմասնակցեց այդ պատժամիջոցներին, որովհետև առաջի արդեն, ինչպես ասացի, իրեն վնասելնելու 400 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառություն կա Թուրքիայի և Ռուսաստանի միջև։ Երևակայք թե սա ինչ վնաս է հասցնելու Թուրքիայի տնտեսությանը, հատկապես այն տնտեսությանը, որը այսօր այս վատ վիճակի մեջ է գտնվում, Թուրքիան տուրիզմը արդեն մահացած է, չնայած սա աշխարհում է մահացած, սակայն Թուրքիայում դրան, այսինքն այս կովիդի պատճառով, չէ, կովիդից առաջ են արդեն շատ վատ վիճակում էր, եվրոպացի տուրիստ ընդհանրապես, համարյա ընդհանրապես չէր գալիս, և հիմա մնացած տնտեսությունն էլ բավականին ձանր վիճակի մեջ է, այդ պատճառով էլ Թուրքիան այլևս տեսնում եք, որ արտասահմանում այստեղ այնտեղ ինչ-որ գրիվների բաների չի խառնում, չնայած բավականին ընդլայնվել էր Թուրքիան այդ առումով Լիբիայից մինչև Աֆղանստան, հիմա արդեն ձենձուն չկա, արդեն ոչ մեկի ոտը չի տրորում, այսպես ասած, այդ պատճառով դա էլ եթե ձերից բաց թողնի, դա էլ եթե կորցնի, այսինքն Ռուսաստանի հետ այդ հարաբերությունը, արդեն Թուրքիայից շատ բան չի մնա։ Այդ պատճառով էլ, և ինչպես ասացի, հավանական է, որ դա որպես վերջի կամուրջը դիտվի արևմուտքի կողմից, ինքը պատժամիջոցներին չմասնակցի։ Այսինքն, տեսեք, ոչ մեկի հետ էլ վատ չի, այսինքն ոչ մեկին էլ մեծ օգնություն չի տալիս, մեծ կողմնակից չի, այսինքն Ուկրաինայի կողմից է, օգնում է, սակայն նաև Ռուսաստանի հետ վատը չի լինում, դա պիտի որ իրականում Ուկրաինայի նեղացներ, չէ, չէ, իհարկե ոչ, որովհետև մի կողմից էլ օգնում է Ուկրաինային, այս կողմից էլ, չնայած որ Ուկրաինային օգնում է, Ռուսաստանին էլ վնաս չի տալիս պատժամիջոցների մասնակցելով, այդ պատճառով ռուսն էլ ձեն չի հանում, որ ինքը մյուս կողմից Ուկրաինային օգնում է, տեսնում եք երկու կողմի հետ էլ լավ հարաբերություն, 100%-ով չի փչացնում հարաբերությունը։ Քանի որ այս պարագայում կարելի է ասել, որ Թուրքիան չեզոքություն է պահպանում, իսկ ոնց որ արևմտյան երկրների և Ռուսաստանի միջև, այսպես ասած, սրված հարաբերություններ են, նաև տնտեսության առումով, պարոն Լոկմագյոզյան, իսկ Ռուսաստանը այս իրավիճակից դուրս գալու համար արդյոք փորձեց, օրինակ, գազի գումարները վերցնել ռուբլիով և այլ, այսինքն, որն էր սրա միտումը։ Իհարկե, արևմուտքը քայլ է անում, Ռուսաստանն էլ հակակայլեր է անում, և ինչպես երևում է, Ռուսաստանը այս ամենին չին նախորոք լավ պատրաստվել է,
Այնպես չէ, որ Ռուսաստանը անակնկալի եկավ եւ միանգամից որոշեց այս պատերազմի մեջ մտնել եւ այլն։ Լավ հաշվարկում էր, իհարկե, ինչքան էլ լավ հաշվարկես, ռիսկեր միշտ էլ լինում են։ Սա բիզնեսի նման է, սակայն այնուամենայնիվ ինք այս Ռուսաստանի արած քայլերն էլ ինձ չի թվում, թե օրեգան հաշվարկներով կատարված քայլեր են, այլ սրանք բոլորը նախորոք հաշվարկված եւ իրար հետեւից գործի են դնում։ Իհարկե, այստեղ պետք է նայենք, որ չնայած մենք խոսեցինք Թուրքիայի մասին, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ չի մասնակցում, արևմուտքն էլ այստեղ երկագի ստանդարտ ունի։ Տեսեք, արևմուտքն էլ իր մասին է մտածում, իհարկե, արևմուտքն էլ կարող է վնասով դուրս գա, հատկապես Ամերիկան։ Քանի որ վերջին խորհրդակցություններից մեկի ժամանակ արդեն արևմտյան երկրները ընդհանուր համաձայնության չէին գալիս, կապված հենց գազի հարցի շուրջ։ Դե ամենամարտ իր մասին է մտածում, իհարկե, գազի հետ կապված ավելի շատ Եվրոպան է մտահոգված, իսկ Ամերիկան պատրաստ է փուրը տալ ամբողջ Եվրոպային։ Իմիջայլոց ես այս ամբողջ գործընթացի մեջ տեսնում եմ նաև երկու ուղղություն Ամերիկայի կողմից։ Տեսեք, Ամերիկան համոզեց եվրոպական լիդերներին, եվրոպական երկրների ղեկավարներին իր հետ ընդանալ, առաջ ընդանալ, սակայն նաև մենք, որ այդ ամեն ինչը, ինչ որ կատարվում է, առաջերտին եվրոպական երկրներին է ի վնաս, վնաս է պատճառում, սակայն իրենց ղեկավարները շատ սենց ազնիվ պիոների նման այդ ուղղությունը վերցրել են։ Շատ հավանական է, որ իմիջիայլոց վերջի տարիներին բավականին գաշարքների, չգիտեմ ինչերի, ինչ մեխանիզացիաների պատմություններ ենք տեսնում հենց եվրոպական երկրից, հենց Գերմանիայից, որտեղ դա ամենավերջինը սպասելի էր, չէ՞։ Սակայն շատ հավանական է, որ այդ երկրների ղեկավարներն էլ արդեն Ամերիկայի կրբանում են, այսպես ասած, Ամերիկայի համար են աշխատում, ոչ թե իրենց երկրների համար։ Սայվեն, իհարկե, ոչ որ ինչպես Զելենսկին է անում կամ Նիկոլն է անում, իրենց երկրները ընդհանրապես քայքայում են այս երկու ղեկավարները, նրանք են քայքայում, բայց այդքան ագնարու, այդքան կոպիտ ձևով չէ, իհարկե, ինչ որ ժողովրդավարություն, մարդու իրավունքների բանի անվան տակ են այդ ամեն ինչը ցույց տալիս, սակայն, ինչպես ասեցի, իրենց երկրներին վնաս է տալիս այս ամեն ինչը, իրենք կարող էին Թուրքիայի նման գես չեզոք դիրք ընդունեին, իհարկե ինչ որ բաներ անեին Ռուսաստանի դեմ, խոսեին, բանանային, սակայն այսքան չխրվեին այս գործի մեջը։ Ամեն անգամ, որ ինչքան շատ են խրվում իրենք այս գործի մեջը, այնքան շատ վնաս են ունենում, ինչպես ասեցիք, հենց գազի հետ կապված, հիմա մեծ խնդիրներ ունեն արդեն և ավելի շատ ունենալու են։ Եվ հիմա Ռուսաստանը մի քայլ ևս արեց, գազի կինը արդեն ռուբլիով է վերցնում։ Դեսեք, քիչ առաջ ուզում էի ասել, այստեղ երկակի ստանդարտներն են գերարում արևմուտքը, այստեղ գլխավոր սա է, այո, իրենք մեծ ինչ-որ պատժամիջոցներ, չգիտես ինչ բաներ, ինչ կարող են անում են, սակայն այն բաներում, ինչ որ իրենց կարող է վնասի, այնքան շատ չեմ մտնում այդ գործի մեջ, օրինակ ուրանը իրենք Ռուսաստանից են վերցնում, ուրանի վրա ոչ մի խնդիր չկա, ուրանի հետ խնդիր չկա, ուրանը Ռուսաստանը կարող է ազատ վաճարի, ինչի, որովհետև եթե դա չառնեն, դա իրենց վնասը, ուրիշ ոչ մի դեր չեն կարող ստանալ։ Իմիջիայլոց գազի հետ էլ դա մի քիչ այդպես է, այնպես չեն կարող անեն, որ ասեն մենք ընդհանրապես չենք վերցնում ռուսական գազը, դե թող տղային թող ասեն, չեն կարող ասեն, վերցնում են, բայց այստեղ խնդիրներ ունեն եւ այլն։ Այստեղ էլ տեսնում եք, այսինքն կան բաներ, որոնց վրա պատժամիջոց չկա։ Եվ իմիջիայլոց իրենք էլ ազատ ասում են, չէ՞, սա վրա պատժամիջոց չենք տնում, որովհետև իրենց վնասը։ Հիմի, բայց առանց պատճամիջոց տնելու, օրինակ գազի վրա, հիմա Ռուսաստանը հագակային արեց, թե հիմա ռուբլով տվել, լավ այդքան ռուբլի ունին, որ այդքան գազը վճարել, կարող հիմա ասել, որ լավ, եթե ռուբլի չեք կարողանում տալ, ուրեմն ապրանքով վճարեք, այսինքն ինքը կարող է ստանալ նորից այն ամեն ինչը, ինչ որ իրեն պիտի չտային, չէ՞։ Սա, ինչպես ասեցի, ինձ թվում է, որ Ռուսաստանը լավ նախապատրաստվել է սրան, բայց ամեն դեպքում նորից եմ ասում, ամեն մի հաշվարկի մեջը, ինչքան էլ խորը հաշվարկես, էլի ռիսկային բաժին գտնի։
Իսկ վերլուծելով ընդհանուր այս պատերազմական իրավիճակը, ինչ եք կարծում, Ռուսաստանը պատրաստ էր այսքան երկար պատերազմական վիճակի, թե ըստ նրա պետք է ոնց որ բլիցկրիգով շատ ավելի արագ այս հարցը լուծվեր։ Հիմա ես չգիտեմ բլիցկրիգ անունը որտեղից դուրս եկավ, այսինքն ավելի ճիշտ գիտեմ որտեղից դուրս եկա, հակա ռուս կեցված կունեցողները այդ բանը հնարեցին եւ ինչ որ մի օրեր նշեցին 72 ժամ։ Իսկ Ռուսաստանը ոչ մի այդպիսի բան չի ասել, ինչքան ես գիտեմ։ Կարող եմ ես եմ սխալվում։ Ռուսաստանը չասեց, որ ես բլիցկրիգ եմ անում 72 ժամում ամբողջ Ուկրաինայում վերցնելու, այդպիսի բան չասեց։ Սակայն 72 ժամը անցնելուց հետո հակառուսական այդ բանը, այդ ֆրակցիան սկսեց բան անել, թե տեսեք Ռուսաստանը ուզում էր բլիցկրիգ անել, բայց 72 ժամը անցավ, արդեն չկարողացավ այդպիսի բան։ Չէ, այդպիսի բան չկա Ռուսաստանի գործում, գոնե հայտարարված չկա։ Մյուս կողմից, սա իհարկե երկար է տևում, մենք լսում ենք Ռուսաստանի կողմից այն բողոքները, որ այստեղ ոչ թե ուկրաինական բանակը կա իրականում, արդեն երևում է, որ բանակ գոյություն չունի, չի մնացել Ուկրաինայում, սակայն այստեղ կան հատուկ խմբավորումներ, ասենք նացիստականներ, եւ այդ նացիստական խոսքը իսկ չէ, իսկապես նացիստական են իրեն, իրենց էլ այդպես են գոչում, նացիստական խմբավորումներ են այդ մարդիկ, այդ խմբավորումները, եւ հատկապես այդ նացիստականների հետ են իրեն կրվում քաղաքների մեջ, եւ իրենք ինչ են անում, փաստորեն այն, որ շարունակ ասում է Ռուսաստանը ռմբակոծեց մանկապարտեզը, Ռուսաստանը ռմբակոծեց դպրոցը, եւ իհարկե այստեղ դա այստեղ մի հատ մանիպուլացիա կա, լավ, ասենք թե մանկապարտեզի շենք, բայց ինչ մանուկի մասին խոսք է գնում, մանկապարտեզը ռմբակոծեց երեխեց կմահացան, ինչ գործ ունեն մանուկները կամ երեխաները, բանը դպրոցները փակ են, մանկապարտեզները փակ են, համալսարանները փակ են, ոչ մի բան չի աշխատում այդ երկրում, արդեն չկա այդ մանկապարտեզում երեխա, իսկ ով կա այդ մանկապարտեզում, որ Ռուսաստանը գրակում է այդ մանկապարտեզի վրա, օրինակ ինչի մանկապարտեզի վրա է գրակում եւ ասենք ուրիշ մի պետական կառույցի վրա չի գրակում, որովհետեւ պետական այդ կառույցից իր վրա չեն գրակում, բայց մանկապարտեզից գրակում են, դա է խնդիրը, եւ այսօր քաղաքային գրիվ է սկսած այնտեղ, եւ խնդիրը սա է իհարկե, շատ բարձ երևում է այստեղ, շատ մեծ ինչ որ բան անելու խնդիր չկա, ինչ որ շատ մեծ խելք ունենալու խնդիր չկա, հա, եթե հասկանալ ուզում ես, կհասկանաս, եթե չես ուզում հասկանալ, չես հասկանա իհարկե, այստեղ սենց խնդիր կա, իհարկե Ռուսաստանը այն կարողությունը ունի, որ թեև թե ուրիշ քաղաքներ, Խարկով եւ այլն գետնին հավասարացնի, անում է, չի անում, ուրեմն այն բոլոր բնդումները, թե Ռուսաստանը ռմբակոծում է քաղաքները, քաղաքացիներին է ռմբակոծում եւ այլն, դրանք դատարկ խոսակցություններ են, այո, իհարկե քաղաքների վրա է ռմբակոծում, որովհետեւ այդ քաղաքից բան կա, գրակում են իրար վրա, քաղաքից է գալիս այդ բաները, հարվածները, դրա համար հարվածները, դրա համար են ասում, որ ջշկրից զենքերով մենք գրակում ենք հատուկ կետերի վրա, այո, դրա մեջ կարող է նաեւ դպրոց լինի, մանկապարտեզ լինի, որտեղ այսօր ոչ մի երեխա չկա, ով կարող է լինի, դա թող մարդ հասկանա։ Իսկ պարոն Լոկմագյոզյան, Ռուսաստանի հաղթանակի հնարավորությունները այս պահի դրությամբ որքան են, չնայած պատերազմական իրադրությունում գուցե այդքան էլ ճիշտ չէ նման կերպ արտահայտվելը, եւ ինչ Հայաստանի Հանրապետությունը կոնկրետ ինչ կարող է շահել կամ կորցնել Ռուսաստանի կամ Ուկրաինայի հաղթանակի կամ պարտության դեպքում։ Նախ Ռուսաստանի այս պատերազմումը շանսերի մասին խոսենք, տեսեք, երկուսն էլ մի ազգ են իրականում, հասլավական բան են, եւ Ռուսաստանը իհարկե չի ուզում այնպես անի, որ ամբողջ ուկրաինական ժողովուրդը թշնամի դառնա ռուսների։ Իմիջայլոց արևմուտքի ծրագիրներից մեկը դա է, երբ պարագություն ստեղծել սլավական ժողովուրդների մեջ, դա չի ուզում իհարկե Ռուսաստանը, հիմա դրա համար պետք է շատ զգուշ վարվես, դե շատ զգուշ պատրաստ վարելը շատ դժվար բան է, ամենալավը գետին հավասարացնելով առաջ գնաս ու շատ արագ կլինի, այդ դա կլինի բլիցկրիգ,
Այսինքն եթե Գերմանիան հարձակվում է Լեհաստանի վրա, ասենք Հոլանդիայի վրա եւ այնը, բլիցկրիկ է անում, որովհետեւ այսինքն օտական ասած, բայց թքած ունի թե Հոլանդացին իրան թշնամի գլնի, Լեհաստանը իրան թշնամի գլնի թե չի լինի, կամ ասենք Հայաստանի Թուրքիայի հարցը գա։ Բայց եթե երկու երկրներն էլ նույն եղբայրական ժողովուրդներն են, եւ այս մեկը չի ուզում փչացնել այդ հարաբերությունները, այդ բանը թշնամի, հավիտյանս թշնամի չի ուզում դառնա, շատ դժվար է գործը, եւ այդ պատճառով են այսպես երկար միտի ծկվի։ Իհարկե այստեղ մենք հետաքրքիր մի բան ենք տեսնում, արևմտյան կողմից գարձեք թե օգնություն է գալիս, բայց ի՞նչ օգնություն է գալիս։ Շարունակ զենք սինամտերք ու փո, որ պատերազմը շարունակեն, եւ ինչպես ասված, մինչեւ վերջի ուկրաինացի զինվորը։ Այսինքն չեն ասում մինչեւ վերջի ամերիկացի զինվորը, ինքը ասում է մենք չենք խաղում այս գործի մեջ։ Դուք պիտի անեք, մենք ձեզ զենք կտանք։ Այսինքն դա իրականում դա խաղաղասիրական օգնություն չէ, սա ռազմատենչ օգնություն է։ Այսինքն ես դրդում եմ մյուսին պատերազմի շարունակելու, պատերազմ մղելու եւ այլն։ Իսկ մյուս կողմից հիմա իհարկե ոչ մեկը դրա մասին չի ընդդառնում, որովհետեւ այդ արևմտյան, այդ հակառուսական, այդ պրոպագանդա շատ ուժեղ է, արևմուտքը ընդհանրապես չի տեսնում դա իհարկե։ Այսօր ռուս զինվորները, օրինակ Մարիուպոլում եւ այլն, ժողովրդին, այն ժողովրդին, որ իրենց զինվորները չեն թողնում, որ դուրս գան, փրկվեն, այն ժողովրդին սնունդ են բաժանում, օգնություն են բաժանում եւ այլն։ Ճիշտ են անում իհարկե, այդ ժողովրդին շահում են, ոչ թե թշնամի են դարձնում, ինչպես որ քիչ առաջ ասացի, սակայն այստեղ տեսնում ենք, որ Ռուսաստանը ժողովրդին օգնում է, իր ազգը այդ ժողովրդին չի թողնում փրկվի, թողնում է, որ այնտեղ մահանա, բայց չփրկվի, իսկ արևմուտքը օգնում է, որ այդ ժողովուրդը պատերազմի ու մեռնի։ Իսկ ռազմաճակատից դեպի դիվանագիտական ճակատ տանող ինչ որ ուղիներ կան, թե այս պահի դրությամբ չկան։ Տեսեք, այս խնդիրը որովհետև առաջ էին քաշվում ինչ որ նախապայմաններ, եթե Ուկրաինան չդառնա ՆԱՏՕ անդամ եւ այլն սրանք քննարկելով։ Այո։ Այստեղ խնդիրը մի քիչ հայ-թուրքական հարաբերությունների նման է, եթե գողմերից մեկը չի ուզում խաղաղություն, դուք երբեք չեք կարող ստանալ խաղաղություն։ Հիմա մենք օրինակ Հայաստանում են մեր վարչապետը խաղախոսում է դարի խաղաղության մասին, իսկ հակառակ կողմը խոսում է պատերազմի մասին, դու ինչ, երբ, ոնց կարող ես դարի խաղաղություն ընդհանրապես մի օրվա խաղաղություն ստանաս, եթե մարդը չի ուզում։ Հիմա տեսնում ենք, որ Ռուսաստանը, ասենք, պայմաններ է դնում, որ սրանից հետո ես միանգամից կավարտեմ խաղը, ասում է։ Արևմուտքի կողմից ինչ ենք տեսնում, արևմուտքի կողմից պայման ովևէ մի բան էլ չկա այնտեղից։ Բայց արևմուտքի կողմից միայն ռազմատենչ հայտարարություններ, մենք էլի կօգնենք, մենք զենք կուղարկենք, ես կան կուղարկենք, ես կան կուղարկենք, նրա ջրերի մեջ ընկած մի ադել նախագահունին իրենք, Զելենսկին, որը ինքն էլ մի կողմից ասում է, խոսում է խաղության մասին, մյուս կողմից էլի խոսում է, հետաքրքիրը ինչ է, նույն խոսքի մեջը համ ինքը ասում է, որ մենք կարող է Դոնբասը եւ այլն ճանաչենք, հետո էլ ասում է, որ մենք մեր զինվորները քաջ են եւ այլն, եւ մինչեւ վերջ պիտի կռվեն։ Հիմա ի՞նչ հասկանաս նրանից։ Այդ մարդը խաղաղություն է ուզում, թե պատերազմ է ուզում։ Այսինքն իր մտքերը խառն են, բայց իր գործելա ոճը ցույց է տալիս, որ միայն պատերազմ է ուզում, եւ իր երկիրը մեր վարչապետի նման անդունդ դանող մի մարդ է։ Իսկ այս պատերազմի հավանական ելքը ըստ ձեր կանխատեսման, տեսեք, այս պատերազմը, ինչպես ասացինք, երկարում է արդեն, իհարկե Ռուսաստանն է ավելի շուտ ավարտել գուզենար, իսկ մյուս կողմի մտայնությունը երևի երկարելն է, իհարկե Ուկրաինան շանս չի կարող ունենալ, որ հաղթած դուրս գա այս պատերազմից, այսինքն ստացվում է այնպես, որ բանի Ուկրաինայի ղեկավարները ուզում են, որ այս պատերազմը երկարի, իսկ եթե պատերազմը երկարում է,
այդտեղ միայն մի բան կա, որ այդ քո երկրը ավելի շատ ավերվելու է, ինչպես որ մեզ մոտ, ասենք Ղարաբաղում եղավ։ Արցախի այդ պատերազմը կանգնացնելու խնդիր կա, չկանգնացրեց մեր վարչապետը, եւ հասանք այն բանին, որ եւ ավելի շատ հող գործեցինք եւ ավելի շատ զինվոր գործեցինք։ Ուրեմն միայն դա կարող է այդ մարդու մտածելակերպը լինի։ Շնորհակալ ենք բովանդակալից վերլուծության համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։